Հայաստանի Հանրապետության դեմ հիբրիդային պատերազմ տարվում է շատ վաղուց, տարվում է շատ ինտենսիվ ու շատ բացահայտ ձևով։ Երբ տարբեր ռուսական քարոզիչներ ցավոք սրտի, հաճախ հայկական աղավաղված ազգանուններով Հայաստանում միտինգներ ու երթեր են անոնցում։ Ուստի հիբրիդային պատերազմի մասին խոսելն ուղղակի մովետոն է, քանի որ հաստատված փաստ է։ Այս մասին ազգային ժողովում լրագրողների զրույցում ասաց ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը, անդրադառնալով դիտարկմանը, թե Հայաստանի Հանրապետության դեմ հիբրիդային պատերազմ է, և դրա մի մասն է նաև Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկու հավանական այցը Հայաստան։ Այցի վերաբերյալ նման տեղեկություն այս պահի դրությամբ գոյություն չունի, բայց եթե նման այց լինի, ես կարծում եմ, որ դա պետք է լինի, կլինի տարածաշրջանային այց, այլ ոչ թե Հայաստան։ Պատասխանելով հարցին, Հայաստանը կատարելու է բոլոր պահանջները, որոնց մասին Ալիևը հայտարարում է, Ալեն Սիմոնյանն ասաց. «Բոլոր գործողությունները պետք է լինեն հայելային, և պահանջներ կացնելը ճիշտ ռետորաբանություն չէ»։ Ժամանակին, երբ որ բանակցություններ էին տեղի ունենում, մշտապես Ալիևը կրակում էր մեր զինվորների վրա, մշտապես հարձակումներ էին գործում, դրանով փորձելով բանակցությունների վրա ճնշում գործադրել։ Ինչ վերաբերում է Հայաստանի սահմանադրությունը փոխելուն, ապա ազգային ժողովի նախագահի խոսքով դա որևէ կապ չունի ադրբեջանական կողմի պահանջների հետ։ Հայաստանի Հանրապետությունը, երբ որ կորոշի, որ իր սահմանադրության մեջ կամ օրենսդրության մեջ բան պետք է փոխի, այն ժամանակ կփոխի։ 2020 թվականի սկզբին ես եմ բուկլետի հեղինակը եղել, այն սենց անձնագրի նման կհիշեք, որ բաժանում ենք։ Մենք սահմանադրական գործընթացը սկսել ենք, այդ ժամանակ ինչ պատերազմ, ինչ բան։ Լրագրողները հետաքրքրվեցին, թե այս պայմաններում հնարավոր է Հայաստանում արտահերտ ընտրություններ լինեն։ Ազգային ժողովի նախագահն ասաց. «Դա ընդհանրելի է, ըստ նրա դա կնշանակի փախուստ պատասխանատվությունից»։ Հայաստանի քաղաքացիներն արդեն իրենց ընտրությունը կատարել են, նման հարց չի քննարկվում ու չի քննարկվել։ Մենք առաքելություն ունենք, դա Հայաստանի Հանրապետությանը և մեր տարածաշրջան խաղաղություն բերելն է, եթե տենց ընդհանրական ձևակերպեմ, դրանից հետո ժամանակը կգա ընտրություններին, մենք կներկայացնենք մեր տեսլականը, մեր ընդդիմադիր գործիչները իրենց տեսլականը, և Հայաստանի Հանրապետության ժողովուրդը կգնա կրկին ազատ, արդար ընտրություններով։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը կարծում է, որ ներկայում պատերազմ կանխատեսելն անշնորհակալ գործ է, բայց Հայաստանի ղեկավարությունն իր կողմից ամեն ինչ արել և անում է, որ նման վտանգ չլինի։ Սիմոնյանը նշեց, որ Հայաստանը շարունակում է գերիների վերադարձի հարցով բանակցությունները։ Մոտապես 25 գերի կա և իրենց հետ կապված բանակցությունները շարունակվում են։ Դուք տեսաք, որ ինչ-որ պահ կար, չէ՞, որ չէինք խոսում գերիների մասին, բայց էլի պրոցեսը շարունակվեց և մեծ քանակով գերիներ հնարավորություն եղավ այդ վերադառնալ։ Իսկ անդրադառնալով ՀԱՊԿ-ի աշխատանքներին մասնակցությունը սառեցնելու մասին Հայաստանի վարչապետի հայտարարությանը, Սիմոնյանը նշեց, թե վարչապետն արձանագրել է, որ փաստացի մեր չմասնակցելը սառեցված հարաբերություն է։ Դուք Հայաստանի Հանրապետության սահմանը ճանաչում եք, Հայաստանի Հանրապետությունը ՀԱՊԿ-ին անդամագրվելով, որ սահմանով է անդամագրվել։ Քանի դեռ այդ հարցի պատասխանը չկա, կարծում եմ, որ իմ անձնական կարծիքն է, որ ՀԱՊԿ-ը ինքնին իրեն անջատել է և չի աշխատում։ Իսկ չկա արդյոք ՀԱՊԿ-ին այլ ընտրանք, Ալեն Սիմոնյանը կարծում է։ Կարծում եմ, որ այլ ընտրանքը յուրաքանչյուր հնարավոր միջոցով Հայաստանի Հանրապետության անվտանգությունը ապահովելն է և ամբողջը մի զամբյուղի մեջ չդնելը, որովհետև մենք այդպես արեցինք և երբ որ եկավ X պահը, երբ որ մենք վստահ էինք, որ անհնար է, որ մեր դաշնակիցը մեզ չպաշտպանի կամ նույնիսկ թույլ տա քաղաքական մակարդակով, պարզվեց, որ մեր դաշնակիցը դա թույլ տվեց և ոչ միայն թույլ տվեց, այլև շատ բաների վրա աչքեր փակեց։ Ազգային ժողովի նախագահն ամենևին էլ վստահ չէ, որ պատերազմական իրավիճակում Ռուսաստանը կպաշտպանի Հայաստանին։ Ապացուցվեց մի քանի անգամ, որ չպաշտպանեցին։ Հլա էլ չեմ ասում, որ հաճախ նաև ձև արեցին ու ամեն ինչ արեցին, որ այդ սահմանները շատ ավելի խոցելի լինեն։ Եկան Լեռնային Ղարաբաղ ինչ արեցին, եկան Հայաստանի, բան, եկան Լեռնային Ղարաբաղ հայ ժողովրդին դուրս ուղեկցեցին, հա, հետո էլ 5 հոգի մարդ 2-3 ժամ հետո իրադարձությունների ավարտից հետո մահացան,
rus khaghapanerits asin tesak meng vonts eink ashghatum. Ըստ Սիմոնյանի պլանավորված է եղել Հայաստանը մշտապես ներքաշել լայնամասշտաբ պատերազմի մեջ Ադրբեջանի հետ եւ վերջում խաղաղապահի դեմքի արտահայտությամբ, բայց ոչ այնքան էլ բարի մտադրությամբ գալ եւ իբրև խաղաղություն հաստատել տարածաշրջանում։ Միևնույնն է, Հայաստանը կպաշտպանի իր երկրի սահմանները։ Ազգային ժողովի նախագահը դեմ չէ Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ խաղաղապրելուն։ Եթե այլ տարբերակ կա որևիցե մեկը, որ առաջարկում է, ես պատրաստ եմ Չէ, պատրաստել չեմ նույնիսկ լսեմ այդ տարբերակը։ Նա նշեց, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերություններում առաջընթաց կա, միևնույն ժամանակ ընդգծելով, որ շատ հարցերում էլ հետընթաց կա։ Լուսինե Գրիգորյան, Տիգրան Ղազարյան, Ֆրինյուս, Ազատ Լուրեր։